cărți fațelor răsății, este Iuțel Patahacan, spuneți, uite, mai vorba în cărți fațelor, sunt învață, înveți, mi-a încamit pe realeți, ens, iș, să papândor, e burtă pândor, poscu, mi va feții, profică. Ai sora mea care vor, rângaman că vor piti un în ang, vă stahele astun, e vahă mersătiți, în miștea noastră. E tăsac, voș, adgam, Tiroș Galastian spase. Այսօր ըստ էության, եթե մեր հոգեվիճակ նկարագրելու լինենք մեկ բառով, դա կլինի սպասում։ Բոլորս կարծես սպասում ենք, թե ինչ է լինելու հետո։ Եվ անշուշտ շատերը մեծամասնությունը սպասում են տագնապով, մտահոգություններով, մտավախություններով, ոմանք վախով, բայց մենք որպես քրիստոնյաներ չենք սպասում որևէ պատվանի։ Մենք որպես քրիստոնյաներ սպասում ենք մեր Տիրոջ Գալստյան։ Մեր միակ սպասումը սա պետք է լինի։ Եվ լիարժեք հոգով պատրաստ լինել դրա։ Մնացած ամեն ինչ այլևս ածանցյալ կլինի։ Որևէտեղ եթե հոգով պատրաստ լինենք Տիրոջը դիմավորելու, Տիրոջ Գալստյանը սպասելու, դա կնշանակի, որ այլևս մենք պիտի անցնենք ապաշխարության ճանապարհը, մաքրագործության ճանապարհը և ամենակարևորը միաբանության ճանապարհով։ Եվ այս հոգեվիճակում այլևս մնացյալ վտանգներ, մարտահրավերներ, խնդիրներ մեզ չեն կարող վախեցնել, որովհետև որպես քրիստոնյաներ մենք պատրաստ ենք և պատրաստական պիտի լինենք մեր Տիրոջ խոսքին ասալու, որը ի սկզբանե հենց այս պատգամն է տալիս մեզ, չվախենալ ոչինչից և պատրաստ լինել, բու ամեն գնով մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի Գալստյան, որևէ սարսափելի բան չի կարող մեզ այս ճանապարհից շեղել, և չի կարող լինել որևէ բան, որ կարող է մեզ համար այլևս սարսափելի լինել։ Լիահույս ենք, աղոթքով ենք, որ ամեն դեպքում հույսի մի պատուհան բացվելու է, և Աստված իր ամենավոր ուժը, ինչպես բազմիցս, ինչպես միշտ կրկին պարզվել է դեպի մեզ, դեպի իր ժողովուրդը։ Պարզապես պետք է լինեն արժանի այդ կոչմանը Աստծո կոչմանը։ Երդ եկի խաղաղություն, երդ եկի Քրիստոս, երդ եկի Քրիստոս, երդ եկի Քրիստոս, երդ եկի Քրիստոս, երդ եկի Քրիստոս,